Դժվար այս պահին եկեղեցին մի ելք կգտնի ինչպես բոլոր ժամանակներում։ Մայրաթոռ աղոթելու եկած փյուրքահայ ամուսինները վստահ են, համերաշխությունն է հայության փրկության ճանապարհը։ Անպայման պիտի եկեղեցու շուրջ համախմբենք, որ հզորանանք։ Մի ուժ պետք է լինի, այդ ուժը եկեղեցին ա եղել, մենք դրանով հպարտանում ենք։ Նույն միտքն է եկեղեցու բակում շրջող մյուս հավատացյալների շուրթերին։ Եկեղեցու դեմ դուրս գալ նշանակում է քո ընտանիքի դեմ դուրս գալ, ուրեմն տանելու է կործանման։ Ես ուզում եմ որ պետություն ունենանք, իսկ եկեղեցին մերն է, մեր ազգայինն է, այս սրանք պիտի միասնական լինեն։ Միասնական եղան լավ է։ Լավ է, բայց Փաշինյանի սրտով չէ։ Նա նախընտրում է կարգալույծ, բայց համախոհ քահանայի աղոթքը։ Մենք շարունակելու ենք մեր աղոթքները Հովհաննավանքում, հետո նաև Մայրաթոռում։ Հետո երբ Փաշինյանը չի շարունակում, բայց վերջին շրջանի հայտարարություններից, գրառումներից պարզ է, պլաններ ունի Մայրաթոռի վեհափարի հետ կապված։ Շարժում է սկսել վեհարանը վեհի խորագրով։ Այդ սպառնալիքները նոր չէ, այսօր չէ որ հնչում են եւ վարչապետի եւ նաեւ իշխանական տարբեր ներկայացուցիչների կողմից, որ պիտի գան Մայրաթոռում իրենց Մայրաթոռը զավթեն կամ նման տարբեր սպառնալիքներ կամ հայտարարություններ անում են։ Բնականաբար այս ամեն ինչը եւ ժողովրդավարության սահմաններից դուրս է, եւ օրինականությունից դուրս է, եւ որևէ առողջ բանականությունից դուրս է։ Առայժմ Հովհաննավանքն է բռնազավթված, ինչպես պնդում է Մայրաթոռը, ասում են իրավական բոլոր ճանապարհներով փորձելու են ազատագրել եկեղեցին, վերականգնել այնտեղ օրինավոր սպասավորների ծառայությունը։ Հստակ է, որ Հովհաննավանքը սեփականության իրավունքով պատկանում է Մայրաթոռին։ Գիտեք, որ նաեւ Մայրաթոռի անունից փաստաբանները դիմել են ոստիկանություն այդ ապօրինի այդ ներխուժումը կանխելու, որովհետև փաստորեն հիմա այնտեղ մարդիկ ապօրինի ներխուժել են եւ այնտեղ ապօրինի գործունեություն են իրականացնում եւ կարծում եմ պարզ առողջ տրամաբանության շրջանակներում է որ այդ ամեն ինչը ժամ առաջ պետք է դադարեցվի։ Հայաքվեն Հովհաննավանքում Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ ծես կազմակերպելու վերաբերյալ հանցագործության հաղորդում է ներկայացրել գլխավոր դատախազություն։ Պնդում են, որ Մայրաթոռը համարվում է տուժող, որովհետև նրան պատկանող վանական համալիրը բռնազավթվել է, խաթարվել են հավատացյալների կրոնական զգացմունքներն ու իրավունքները։ Տեր Եսայի քահանա Արթենյանի խոսքով իրավապահներն այս դեպքում մեղմ ասած հապաղում են, մինչդեռ հենց նրանց միջամտությանն է ապավինում Սուրբ Էջմիածինը վանքն ազատագրելու հարցում։ Մյուս ճանապարհները, որոնք հարցի լուծման են ուղղված, մեզ համար անընդունելի են այն առումով, որ կարող են օրինակ ասենք գնալ ինչ-որ խմբով, Հովհաննավանք, իրենց դուրս վռնդել այնտեղից, բայց սա բախումների կարող է տանել եւ դրա համար այս առումով մենք ձեռնպահ հավատքով, հույսով, որ իրավապահները իրենց գործը կատարեն, բայց այս դեպքում այս հապաղումը անհասկանալի է անկեղծորեն։ Այս կիրակի ամենայն հայոց կաթողիկոսի օծման եւ գահակալության 26-րդ տարեդարձի առիթով Սուրբ եւ անմահ պատարագին զուգահեռ Մայրաթոռում կկատարվի հայրապետական մաղթանք, երկրպագության համար դուրս կբերվի Սկևրայի Սրբոց Մասանց պահարանը։ Հերմինե Ղարիբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։